Ես չեմ կարող մեկնաբանել, որովհետև ես ինքս գտնում եմ, որ ես ոչ մի կերպ վատ չեմ վարվել։ Հիմա մնացած արդեն ինքը ոնց կորոշի։ Դե մի, գիտեք ինչ շատ բաներ են ասում։ Ամեն մի ասածին մի հավատացեք։ Ես ասում եմ իմ արարքների մեջ ես վատ բան չեմ տեսել։ Ամեն ինչ նորմալ իր հունով գնում է, ոչ մի զսպելու ինչ որ խնդիր չկա։ Գործողությունները շարունակվում են։ Միանշան։ Ինչ աշխատանքներ են ներկայումս տարվում։ Բոլոր տեսակի, հնարավորին եւ անհնարին։ Ամեն քայլափոխի մեքենաներ են կանգնեցնում, ինչ նպատակով։ Պրոֆիլակտիկա, ստուգումներ ենք անում, որ ավելի զուսպ լինեն մեր քաղաքացիները, ավելի զգոն լինեն։ Դեռ չհասկանան, որ գոյություն ունի պետություն, գոյություն ունի իշխանություն եւ ամենակարևորը, ոնց որ ասեց ոստիկանության պետը, մենք ունենք մի ծրագիր, դա մի կուսակցություն, դա ոստիկանությունն է, եւ մի ծրագիր, դա օրենքն է։